այսօրվա արդիվ Նիկոլ Փաշինյանը հայտարարություն է արել, որ մենք հիմա առավել քան անկախ ենք։ Ինչ դիտարկում ունեք այս մասին, արդյոք դա այդպես է թե ոչ։ Ես շատ պետք է նախընտրեի, որ նախ եւ առաջ շնորհավորանքով սկսեի մինչեւ անդրադառնալը այդ գնահատականին, նախ ուզում եմ իմ սիրելի հայրենակիցներին, թե Հայաստանում, թե Սփյուռքում ողջ հայությանը շնորհավորել այս փառապան տարվա արդիվ, որովհետեւ սա որքան էլ գնահատես, արժևորես, միևնույն է մայիս 28-ը գնահատման եւ արժևորման կարիք ունի հատկապես մեր շատ ծանր օրերին, այն օրերին եւ այս օրերին, երբ որ մեր պետականությունը մեծագույն սպառնալիքի առջև է կանգնած եւ պետականության գոյության այսպես մարտահրավերին ենք դիմագրավում, բայց նաև այսօրվա խորհուրդը մայիսի 28-ի ծնունդը, մայիսի 28-ի հնարավորությունը, մայիսի 28 երևույթի հերոսականությունը մեզ բոլորիս մեկ անգամ եւս հուշում է եւ պարտադրում է եւ մեր գիտակցության մեջ պիտի մեղվի, որ 600-ամյա պետականության բացակայությունից հետո Նաև ցեղասպանությունից ընդամենը 3 տարի հետո հայ ժողովուրդը իր մեջ գտավ ուժ, իր մեջ գտավ աներևակայելի կամք, իր մեջ գտավ հերոսականություն եւ ամենակարևորը սեփական իղձի ետևից նաև զոհաբերությամբ գնալու կամք եւ կարողականություն վերակերտելու հայոց պետականությունը, վերակերտելու արժանապատվությունը եւ քաղաքակրթական, այսպես համաշխարհային քաղաքակրթական ընթացքում ամրագրելու իր տեղը։ Ուրեմն մայիս 28-ը տոն լինելուց բացի փիլիսոփայություն է, գոյության կերպ է եւ այն բացառիկորեն արժևորվում է ճիշտ այս օրերին, երբ որ անվտանգային բացառիկ մարտահրավերներ ունենք։ Իսկ այն, ինչ այսօր հնչեցրել է մեկը, որի հետ մեր աղետների, մեր ազգային ողբերգության, հայոց պետականության գլխին կախված մեծագույն հարցականի գեներատորն է, սա ուղղակի ոչ միայն զավեշտական, այլ տրագիկոմեդիկ արտահայտություններից մեկն է, անկախությունը այս օրերին ավելի քան անկախ համարել Հայաստանը, մի քաղաքական ուժի առաջնորդ, որի հետագծում 5000 մեր զավակների արյունն է, Արցախի ցեղասպանությունը, Արցախահայության այդ մնացորդացի կների ինձ Արցախահայությունն եւ հայ ժողովուրդը այդ անղեկությունը եւ անտերությունը եւ հանկարծ ունենալ այդ քաջությունը կամ ճակատավոր խիզախում ասել թե ավելի քան անկախ են, կարծես թե իր ամբողջական եւ իր թիմի ամբողջական երջանիկ լինելու համար պակասում էր Արցախի ցեղասպանությունը։ Սա քաղաքական ցինիզմ է, բայց ես այս տոնական օրին չեմ ուզում շուրթերս պղծել իր մասին դատողություններ կամ վերլուծություններ անելով, ուրիշ պահերին մենք այդ վերլուծությունները անում ենք։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս լինենք այն գիտակցումի մեջ, որ մայիսի 28-ը պահելու հրամայականի առջև ենք։ Մայիսի 28-ը որպես պետականության խորհրդանիշ մենք պարտավոր ենք պահել եւ կարող ենք պահել, եթե ունենանք խիզախում, քաջություն, միասնականություն եւ կամք Եվ մենք հենց հիմա այդ փուլում ենք վերագտնելու մեր անկախությունը։ Ես շնորհավորում եմ բոլորին այս հրաշալի տոնի առիթով եւ մաղթում եմ, որ մենք ունենանք կամք նոր հաղթանակներ կերտելու։ Շնորհակալություն։